Ո՞վ է հայը։ Միթե նա է, որ խոսում է հայ լեզվով, և կամ որի մականունը հանգում է յան մասնիկով, որ ուտում է ամենայն օր ճաշին տոլմա ու փլավ, կամ պարծանոք միշտ հագնում է հայի գդակ ու հալավ։ Ո՞վ է հայը։ Միթե նա է, որ գնում է հայի ժամ, որ տարենը հաղորդվում է խիստ սակավից 4 անգամ, որ կյանքումը պաշտի կերել, ծոմել պահում է նույնպես, հորանջերիս խաչ է կնքում բաց բերանն ու երես։ Ո՞վ է հայը։ Միթե նա է, որ տեսնելիս տերտերին օրհնյայի տեր պատրաստունի ամեն ժամ իր բերնին, որի համար մեծ ամոթ է, նաև մեղք է մահացու, թե զատիկի թաթախմանը չուտե թերխաշ կարմիր ձու։ Չէ սիրելիս, ազգությունը չէ արտաքին արարմունք, հայ ծնելը տանգամ չի տաքես հայության իրավունք։ Ցելի հարուստադետող այսօր իմ հյուրն է, պատմաբան, քաղաքական գիտությունների դոկտոր Արմեն Այվազյանը։ Գուցե առաջին հայացքից մի քիչ արտառոց լինի, որ ես ձեզ հրավիրել եմ մշակույթ հաղորդաշարին, բայց կարծում եմ քաղաքականությունը շատ սերտ է կապված հենց մշակույթին, որովհետև կա նաև այդ կողմը քաղաքականության անպայման կա, և ինձ հետաքրքրեց Արմեն ձեր հոդվածը, ազգում տպագրված «Ով է հայը», որտեղ կա մի քիչ ավելի կտրուկ, որ ձեր բնույթին բավական հատուկ է, կտրուկ դիտարկումներ, որոնց հետ ես անձամ համաձայն եմ, դրա համար ես ուզում եմ այսօր մենք խոսենք հենց դրա մասին, ձեր հոդվածի հետ կապված հարցի մասին, հայը, ով է հայը, և հենց միայն գուցե նաև այն առնչությամբ, թե հայը ինչպիսին է այսօր որպես հենց այդ նույն մշակութային ժառանգության մշակութի կրող։ Շատ լավ, համաձայն եմ նախ և առաջ, որ մշակույթը քաղաքականություն է, ինչպես և շատ այլ երևույթներ կազմում են քաղաքականության մաս։ Իսկ թե ով է հայը, մեզանում հայկական իրականության մեջ այս հարցը տրվել է ավելի շատ այսպես գրական ժանրում, հիշենք Դերենիկ Դեմիրճյանի և մի շարք այլ մեր գրողների անդրադարձները, գնահատականները, իսկ զուտ քաղաքական գիտության ազգային հարաբերությունների տեսության ժամանակակից արևմտյան տեսությունների տեսանկյունից, ահա այս տեսանկյուններից ավելի քիչ է բնորոշվել։ Ով է հայը հարցին պետք է նայել իմ կարծիքով այսօր փոքրինչ այլ կերպ, քան նայում էինք 50 տարի առաջ, 30 տարի առաջ, 20 տարի առաջ։ Ինչու, որովհետև այսօր կա անկախ Հայաստան, արդեն իսկ պետության գոյությունը, արդեն իսկ այլ պահանջներ է տնում հայ կերպարի, հայ նկարագրի նկատմամբ։ Իհարկե, ով է հայը հարցին կարելի է պատասխանել ամենա սովորական և ճիշտ բնորոշումներով, հայը նա է, ով գիտի հայոց լեզուն, հայոց լեզվի միջոցով հայ մշակույթը, հայը նա է, ով դաստիարակում է հայկական սերունդ, որը իրեն պիտի ժառանգի, սրանք ամենաընդունված տեսակետներն են, չափանիշներն են, որոնք ճիշտ են, բայց բացի այս տեսանկյուններից մենք պետք է նայենք նաև այլ հարցերի վրա, օրինակ, հայը արդյոք նա չէ, որը իր վրա պատասխանատվություն է վերցնում դժվար պահին, ազգի համար դժվար պահին, ազգային հարցերի նկատմամբ ինքը անձնական պատասխանատվություն է վերցնում իր վրա։ Իմ կարծիքով այսօրվա դրությամբ և վերջին թերևս 150 տարում, երբ մեր ազգը գտնվում է լինել թե չլինելու մի սահմանային իրավիճակում, այս ժամանակաշրջանում առաջին հերթին լիարժեք հայ կարող է համարվել մեկը, որը ինքն իր վրա պատասխանատվություն է վերցնում, հանձնառություններ է վերցնում, քաղաքական հանձնառություններ նաև, ազգի գոյատևումը ապահովելու ուղղությամբ։ Եվ ընդ որում ոչ միայն պատերազմական իրավիճակում։ Մենք ապրում ենք իրականում պատերազմական վիճակում, թվացել խաղաղ լինելով։ Այս խաղաղությունը ժամանակավոր է,
իմ գնահատմամբ, ցավոք սրտի, սա ժամանակավոր խաղաղություն է, եթե առհասարակ կարելի այն խաղաղություն կոչել, որովհետև պատերազմը այսօր մղվում է ոչ միայն ռազմաճակատում, հիմա պատերազմը առավել ևս քան նախկինում մղվում է մի շարք այլ դաշտերում, քարոշչական, հոգեբանական, արդեն տեղեկատվական, կրոնականը նույնպես կազմում է այս տեղեկատվական, քարոշչական, այս բնագավառի մասը, այս դաշտի մասը, և այստեղ ամենօրյա պատերազմ է, այստեղ ամեն ժամ է պատերազմը մղվում։ Մեկ ուրիշ խնդիր կա, ծրվելով նորից ևս մեկ անգամ աշխարհով մեկ, մի նոր ալիք մենք ունեցանք, որը Հայաստանից վերջին 15-17 տարում աշխարհի տարբեր ծայրերը գնաց, և այդ մարդիկ իրենց բնականաբար հայ են ազգում, բայց ահա այդ հանձնառությունները հայ ազգի, Հայաստանի պետության նկատմամբ, այնքան էլ չեն շտապում կարծես վերցնել, և իրենց էլ չի կարելի այստեղ մեղադրել, որովհետև այդ խնդիրը պետք է իրենց մատուցեն քաղաքական կառույցները, պետությունը և սփյուռքահայ քաղաքական կառույցները, ինստիտուտները, կուսակցություններ, հաստատություններ և այլն։ Այդ խնդիրը չի մատուցվում, և մարդիկ կամաց-կամաց կտրվում են հենց այդ ամենակարևոր բնագավառից, որը հենց բնորոշում է հային։ Բայց շատ կներեք, Արմեն, արդյոք ճիշտ է, որ գնում են հայ մնալու համար? Ոչ, իհարկե, շատները գնում են առհասարակ չվերադառնալու պայմանով, կապերը խզելու նպատակով, այո, գնում են այդպես, ի տարբերություն մեր այն սերնդի, որը ցեղասպանությունից հետո, ցեղասպանության արդյունքում էր գնում ստիպված, այս նոր ալիքը փոքրինչ այլ գաղափարախոսություն է գրում իր մեջ։ Եվ այստեղ գալիս է մեկ ուրիշ միջափանիշ, թե հայը վերջին հաշվով իր հայրենիքը որն է համարում։ Սա շատ կարևոր է, քանի որ ունենք սփյուռք, սփյուռքի մեջ արդեն կան 4-5 սերնդի, 6 սերնդի մարդիկ, և դեռ լինելու են, հայտնի չի լինելու են, թե արդեն ծուլվելու են, և այդ մարդիկ իրենց հայրենիքը հաճախ այլևս Հայաստանը չեն համարում, թեև հայտարարում են, որ իրենք հայ են, բայց ասում են, որ իմ հայրենիքը Ֆրանսիան է, իմ հայրենիքը Ամերիկան է, իմ հայրենիքը Լիբանանն է, կամ ունեն արդեն մի քանի հայրենիքների հասկացություն, առաջին, երկրորդ, երրորդ ծնվել եմ Իրանում, ապրում եմ Ֆրանսիայում, ուրեմն իմ հայրենիքը և Իրանն է, և Ֆրանսիան է, Ֆրանսիայի քաղաքացի եմ, բայց նաև պապերիս հայրենիքը Հայաստանն է, ուրեմն ունեմ 2-3-4 հայրենիք, այսպես չի լինում, հայրենիքը մեկն է լինում, և հենց հայը նա է, ով համարում է, որ իր միակ հայրենիքը Հայաստանն է, ոչ թե չգիտեմ այլ անկախ նրանից այդ ապրում է, թե չի ապրում, անկախ նրանից, թե ինքը որտեղ է ծնվել, իր ծննդավայրը որն է, անկախ նրանից, թե ինքը որ պետության քաղաքացին է, համարում է, որ իր հայրենիքը Հայաստանն է։ Ցավոք սրտի, լեզուն է, որ մենք սկզբից նշեցինք որպես ամենաընդունված չափանիշ, այսօր հաճախ կարող եք լսել հատկապես սփյուռքում, բայց նաև մեզանը, որ լեզուն է, գիտեք, երկրորդական դեր է կատարում, այնինչ այդպես չէ, եթե մեկը ինչ-ինչ հանգամանքների բերումով լեզվի կրող չի հանդիսանում, բայց չի էլ ցանկանում, չի էլ ձգտում դառնալ հայոց լեզվի կրողը, ինքն իրեն չի կարող անվանել լիարժեք հայ, որովհետև կարող է, ծնվել է, չգիտեմ որտեղ, բայց եթե իսկապես ասում է ես հայ եմ, ուրեմն պետք է ինչ-որ մի նպաստ բերի, և պետք է ճանաչի իր ազգը, ինքը ով է, պետք է փորձի ճանաչել, առանց հայոց լեզվի չկա հայկական մշակույթ։ Այս աքսիոման կարծես մեզ համար, շատերի համար այսօր դարձել է, չգիտեմ, անհասկանալի մի բան։ Այսօր մենք ունենք լեզվական հարցերում լուրջ խնդիրներ, եթե չասենք ճգնաժամ, լեզվական հարցում, քանի որ կրճատվել է նաև Հայաստանի բնակչությունը, դրա հետ միասին բազմաթիվ միլիոն, այսինքն 100,000-ավոր մարդիկ դուրս են հայտնվել հայոց լեզվի ոլորտից, նրանց երեխաները սովորում են օտար դպրոցներում, ուրեմն արդեն թվով էլ պակասել է հայոց լեզվի կրողների քանակը, պակասել է, և
ցկտելով հայոց լեզվի կրող դառնալ, դու նպաստում ես եւ հայոց լեզվին եւ հայոց մշակույթին։ Սրանից 2500 տարի առաջ հայկական պետականությունը շատ ավելի լավ էր գիտակցում լեզվի նշանակությունը, քան թե այսօր երբեմն մենք տեսնում ենք փողոցներում ինչպիսի ցուցանակներ են, ինչպիսի լեզուներով եւ այլն, հասկանում ենք շատ լավ, որ ոստիկանության շենքի վերևում գրված լինի անգլերենով «փոլիս»։ Այդպիսի բան աշխարհի չգիտեմ որ երկրում հնարավոր։ Հրազդան քաղաքի ոստիկանությունում, Հրազդան քաղաքի բնակիչները կարծես անգլախոս են եւ այդ ոստիկանության շենքի վերևում «փոլիս» է։ Զեյթուն քաղաքերի ոստիկանության շենքի վերևում «փոլիս» է։ Սա արդեն մենք մի քիչ կոնկրետացրեցինք նյութը, բայց վերադառնալով ով է հայը, Պատորեն հայը, որ լեզվի կրողն է, անպայման, բայց գիտեք, լեզուն էլ բավարար չէ, որպեսզի լիարժեք հայ համարվի։ Եվ դա է, որ իր երկրում է ապրում կամ ընդունում է, որ հայրենիքը Հայաստանն է։ Այն հայրը, որոնք ապրում են արտերկրում, գոնե կարող են հայ համարվել, իմ կարծիքով լիարժեք հայ համարվել այն դեպքում, եթե նրանք լրջորեն մտածում են իրենց ընտանիքների հայրենադարձության հնարավորությունների քննարկում են տարբերակներ, արդյոք հիմա է հնարավոր, արդյոք 5 տարի հետո, արդյոք 10 տարի հետո, այնուամենայնիվ մտածում են, որովհետև հասկանում են, որ արտերկրում ուշ թե շուտ իրենց սերունդը ձուլվելու է, իրենք կարող է պահպանեն հայկական մշակութային ինչ-ինչ սովորություններ եւ այլն, կարող լինեն լեզու եւ այլն, բայց սերունդը կորելու է, այն էլ այսօրվա գլոբալացվող աշխարհում։ Այդ հայապահպանումը արտերկրում ինքնանպատակ չէ, ինչպես կարծում են շատ-շատերը վերջին տասնամյակներում, այդ հայապահպանում ասածը դարձել է մի ինքնանպատակ բառ, մնամ հայ, հանուն հայ մնալու, այդպես չէ։ Հայապահպանումը նպատակ է ունեցել առաջել, հիմա էլ դրա նպատակը իսկական այն է, որ վաղ թե ուշ միավորվեն հայկական հողի վրա սեփական պետականության հովանու ներքո։ Այսօր մենք ունենք այս պետականությունը իր բոլոր թերություններով հանդերձ, որոնց մասին ես ինքս էլ անձամբ շատ եմ գրում, քննադատում, բայց սա է այսօրվա հողը, այսօրվա պետականությունը եւ յուրաքանչյուրը ունենք։ Ունենք առայժմ ավելի շատ այսպես դե յուրե կարգավիճակով, դե ֆակտոն դեռ միսուարում պետք է հաղորդել այս պետականությանը, բայց ով պետք է հաղորդի, մենք պետք է հաղորդենք, նրանք ովքեր այստեղ են, նրանք ովքեր դրսում են, դրսում էլ լինելով կարելի է շատ բան անել, բայց հայրենիքի նկատմամբ այդ վերաբերմունքը պետք է լինի ոչ թե որ ես միայն օժանդակում եմ ֆինանսապես եւ վերջ։ Հայրենիքը ընդհակառակը շատ արժանապատվորեն պետք է վերաբերվել հայրենիքին։ Լավագույն օժանդակությունը հայրենիքին դա հայրենադարձությունն է։ Այսօր վաղը, վաղը չէ միսօրը, երբ կախված է արդեն պայմաններից եւ հնարավորություններից։ Մենք հեռանում ենք, թե խառնված է ապրել որպես թափառական։ Մենք համոզվել ենք, գուցե խաբվել ենք երազներով անիրական։ Բռնաբարված երազը բերել ենք այս լայնակիտ քաղաքին, օդար կարծես անկուշտ շներից հրկվել ենք, բայց ինչու հոգում չունենք դադար։ Ու չյամպեքի փոշի նորից ելելը, տրված բախտից նոր բախտ ենք որոնում, գիտեմ մեր տանը ինչ-որ բան լրվել է, բայց հայրենիքն ասեքում ենք թողնում։ Ու հայոյում ենք, մենք մեզ պետում ենք ճամբրուկների վրա նստած, հեռվից դադում ենք, ներսից քանդում ենք խաչակնքվում հոգով անհած, ու գաղտական երկերով տանջվում ենք մեր սերմն առատ քամուն բաժին հանում, հայրենիքից խռոված փախչում ենք, հետո հեռվից նրան կանչում։ Մենք վերջանում ենք, տեսական գարն է ճամփաների խաչմերուկին, մենք դեռ երգում ենք, թե արձագանքն է
աղավաղվում օտար ափին Մենք հնացել ենք, թե դա մեր կյանքն է Անջերբ է տվում մեր աբրածից Մենք առաջում ենք, թե դա մեր բախտն է Բխուր նայում օտար ափին Արմեն, մի հարց տամ, հիմա Սփյուռքում, ասենք թե օրինակ Ամերիկայում շատ շատ են իրենց երեխաներին չեն տալիս հայկական դպրոց, դա մեկ, և հետո Սփյուռքում առհասարակ նոր սերնդի մեջ շատացել է խառնածին ամուսնությունները, և որպես կանոն նման ամուսնությունների ծնված երեխաները, մանավանդ եթե հայտախաները օտար աղջիկների հետ են, չեն էլ խոսում հայերեն, չգիտեն հայերեն, դա լուրջ վտանգ չի։ Գիտեք, նախ դպրոցները, եթե վերցնենք Ամերիկան, ասում են 1 միլիոնանոց համայնք կա, այնտեղ ընդամենը 5-6 հազար երեխա է այցելում հայկական դպրոց։ Իսկ այդ հայկական դպրոց ասացնեն էլ մեր պատկերացրած հայկական դպրոցը չէ, այնտեղ ընդամենը 2-3 առարկա է դասավանդվում հայերենով, մնացածը բոլորը անգլերենով է։ Այդպես է նաև մյուս երկրներում, որտեղ կան հայկական դպրոցներ։ Ուրեմն այս դպրոցների ճգնաժամը հստակ է։ Մյուս կողմից խառնամուսնությունների թիվը աճել է, շատ է աճել նույնիսկ այնպիսի երկրներում, ինչպիսին Լիբանանն է, որտեղ հայկական համայնքը միշտ շատ ամուր դիրքեր ուներ։ Եվ սա բնական է, անհնար է արտերկրում հավերժական պահպանել ինքնությունը։ Ոչ, արտերկրում ամեն օր տեղի ունենում սպիտակ ճարտ, Եվ դրա վրա աչքեր փակել չի կարելի, ջայլամի քաղաքականություն վարել, սրան նկատմամբ չի կարելի, որը կարող է, ինչը կարող է կանգնեցնել այս սպիտակ ջարդը, կամ երկարաձգել, գոնե հայապահպանումը երկարաձգել, այսօրվա դրությամբ միայն Հայաստանի հետ կապը, Հայաստանի միջոցով, Հայաստանակենտրոն քաղաքականությամբ, Հայաստանակենտրոն ապրելակերպով, ասեմ աշխարհանկալությամբ, սրանով կարելի է երկարացնել հայապահպանումը, իսկ կտրել այդ սպիտակ ջարդի ճանապարհը հնարավոր է միայն հայրենադարձությամբ։ Հայաստանը դժող չի, Հայաստանը դրախտել չի, Հայաստանը շատ ծանր խնդիրներ ունի, մենք դա գիտենք, բայց պատասխանատվությունը այդ խնդիրները լուծելու առջև ընկնում է մեզ վրա։ Եվ մեկ ուրիշ հարց, մենք իսկապես գտնվում ենք սահմանային իրավիճակում, լինել թե չլինել, մենք մեր գլխին դամոկլյան սրի պես կախված է ադրբեջանական ագրեսիայի վտանգը, մեր գլխին կախված է պատերազմի վտանգը, և այդ պատերազմի արգելումը, չեզոքացումը նույնպես գալու է այնտեղից, եթե մենք ուժեղ լինենք, իսկ ուժեղ լինել նշանակում է նաև պատասխանատվություն, նշանակում է մարդականակ, մարդ ուժ, դեմոգրաֆիա, դեմոգրաֆիական ճգնաժամը գիտենք ինչ վիճակում է Հայաստանում։ Երկու հարց էլ հնարավորինս հակիրճ, որովհետև ժամանակ անսպար չի, ուրեմն նախ երևի մի քիչ հարցս գուցե սխալ ընկալվի, բայց ոչինչ, արդյոք պես անվերջ Սփյուռքը անհրաժեշտ է այդ առումով, այսինքն պարտադրված հայապահպանության գործը շալակած տանելու, դա, և երկրորդը արդյոք չկան այստեղ հայեր, որտեղ որոնք ստեղ ապրելով հանդերձ հայ չեն, այո, կոպիտ ասած, կան Հայաստանում են ցարուկ սրտիկան խորթացած, ուտարացած հազարավոր հայեր, դա գալիս է խորթային շրջանից, դա գալիս է լեզվական հարցից, քաղաքական գաղափարախոսության, այն ամենայնիվ Հայաստանը գաղափարապես գաղութացված երկիր էր խորթային միությունում, և իր ազգային տարբեր խնդիրներ ուղղակի չէր կարող արծարծել։ Ուրեմն կան, իհարկե կան, և դա մի խնդրի մի մասն է։ Իսկ ինչ վերաբերում է Սփյուռքի պահպանմանը, մենք եթե լինեինք Չինաստան, մենք կարող էինք անվերջ Սփյուռքին մատակարարել նոր կադրերով այստեղից։ Մենք Չինաստան չենք, մենք Հնդկաստան չենք, և անսպարտ չի Հայաստանի այս դեմոգրաֆիական արտահոսքը, մենք այս ժողովրդային արտահոսքը, որ տալիս ենք, սա անսպարտ չի կարող անվերջ շարունակվել։ Ես հենց դրա համար էլ հարցը տվեցի, որտեղ մենք անընդհատ Սփյուռքին անընդհատ ոնց որ դուրս է գալիս, մենք ստեղ ապրելով անընդհատ երկրպագում, պահում, պահպանում, խնդրում, խիստ անհրաժեշտ մի բան, բայց դա մեր հաշվին է, այսօր արդեն մեր հաշվին է Սփյուռք գոյանում,
Սփյուռքը դիտվում է այսօր իբրև մի դրական երևույթ, ինչ անհրաժեշտ սխալ է, սփյուռքը հաճախ դիտում են իբրև մի հավիտենական երևույթ, նաև Հայաստանին փորձում են հավասար այսպիսի մի մակարդակի վրա դնել իսկ Հայաստանը պետք է փրկելը Սփյուռքը առանց Հայաստանի առանց Հայաստանում ապրող բնակչության ժողովրդի չի կարող գոյատևել օրինակ ինչու շատերը հայերեն չիմանալով ապրելով արտասահմանում հայերեն չիմանալով իրենց հայ են զգում որտեղից է սա գալիս որովհետև կա հայ ազգ որը ապրում է այս հողի վրա եւ խոսում է ստեղծագործում է գրում է հայերեն Եվ մենք հաճախ պետք է դիտենք այս խնդիրները հենց հայ հավաքականության ժողովրդի պետության շահերից, ոչ թե առանձին հայերի շահերից այս խնդիրները։ Ես ուզում եմ նորից վերադառնալ պատասխանատվության խնդրին, որովհետև պատասխանատվությունը այն ամենահզոր, գիտեք, կռվանն է հույզերի, զգացմունքների այն հարուստ պաշարը տվող կռվանն է եւ ներգրավվածությունը ազգային հարցերի մեջ, որ հետագայում որևէ հայ, որը չգիտի լեզուն, որը չգիտի սովորույթները հայ ազգի, որը Հայաստանում էլ չի ապրում, բայց ներգրավվելով հայկական հայ ժողովրդի, հայկական պետության, ուրեմն կենսական խնդիրների շուրջ ներգրավելով, աշխատելով այդ խնդիրների վրա ինքը կամաց-կամաց ձերքերելու, ինքը հայանալու է, այո, ձգտելու է ավելի ու ավելի հայանալ, ձգտելու է ձերք բերել լեզու, ձգտելու է մշակույթի կրող դառնալ, դաստիարակել իրենից հետո բերել հայեցի եւ հայ սերունդ աշխարհընկալման կենտրոնում, այն էլ այսօրվա պայմաններում, պետք է ունենա Հայաստանը, հայրենիքը, եթե ունի այդ գիտակցությունը եւ եթե այդ գիտակցությունը վերածվում է արդեն կոնկրետ գործունեության աշխատանքի, ուրեմն այլևս քննարկելու հարց չկա, նա հայ է։ Ճիշտ է, եվ այդ հավաքական հայի այդ տեսակի հավաքական արդեն ուժը կսարքի երկիր, անշուշտ ցանկալի երկիր։ Ես կարծում եմ, որ մի քիչ ցավոտ խնդիր էր իհարկե, որտեղ հայը շատ բարդ է, շատ հակասական եւ ակամա, երբ քննարկում ես ով է հայը, հակասությունները շատ են։ Երևի այս աշխարհում, չգիտեմ, կան ուրիշ ազգեր, որոնք իրենց առաջ առջև ունենան այս ձևի խնդիրներ ազգապահպանության, ես չգիտեմ համենայն դեպս այս կարգի։ Պետք է տարբերել հային հայկական ծագում ունեցող մարդուց, այն ամենայնիվ երկրորդական նշանակություն ունի։ Հա, ճիշտ է, բավարար պայման չի։ Այո, դա բավարար պայման չի, դա պայմաններից մեկը կարող է լինել, բայց բոլորովին բավարար չէ, եւ նույնիսկ կարող է ընդհանրապես այդ մարդու ակումնաբանությունը լինել այլ, բայց դառնալով հայաց լեզվի կրող, պաշտպանելով հայ ազգի եւ Հայաստան պետության շահերը, նա ինքը կարող է հայանալ, ավելի շատ հայ լինել, կարող է ավելի շատ հայ լինել անկախ իր ցակումից։ Թե դու հայ ես, հայությունը պիտի հարգես անպատճառ, Հայաստանը պիտի լինի հուսո աստղ քեզ համար, օտարինը դու մի ատիլ, մի էլ սիրիլ կուրորեն, բայց դու հայի օգուտները միշտ վեր դաս է ամենեն, սիրե ազգդ ոչ լոկ խոսքով, սիրե ինչպես քո անձը, նորա օգտին թե պետք լինի, զոհե բոլոր քո գանձը, մի խնայիլ կյանքդ անգամ, արյունդ բեր նորան զո, ոչ այն հույսով, որ քո ազգը իսկույն լինի քեզնից գոհ։ Մեկ անգամ եւ շնորհակալություն այսօրվա հանդիպման համար, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Առաջին